Please be seated. The sitting is open. For reasons made known to me, Judges Tomka, Bandari, and Brandt, who duly participated in the deliberations and the final vote in this case, are unable to sit with us today. The Court meets today pursuant to Article 58 of its statute and Article 94 of its rules to read out in open court its judgment on the preliminary objections raised by Azerbaijan in the case concerning the application of the International Convention on the Elimination of All Forms of Racial Discrimination, Armenia versus Azerbaijan. Shortly after the completion of the reading of that decision, a second sitting will be held for the purposes of the reading of the court's judgment on the preliminary objections raised by Armenia in the case concerning the application of the International Convention on the Elimination of All Forms of Racial Discrimination, Azerbaijan versus Armenia. I recall that the proceedings in the present case were instituted on September 16, 2021 by Armenia against Azerbaijan concerning alleged violations of the International Convention on the Elimination of All Forms of Racial Discrimination of December 21, 1965. I shall refer to that convention as CERD or the convention. Before delivering the court's judgment in this case and subsequently in the Azerbaijan versus Armenia case, I shall briefly summarize the general background common to both cases. Armenia and Azerbaijan, both of which were republics of the former Union of the Soviet Socialist Republics, referred to as the Soviet Union, declared independence on September 21, 1991, and October 18, 1991, respectively. The region which Armenia calls Nagorno-Karabakh and Azerbaijan calls Karabakh was in the Soviet Union an autonomous entity or oblast with a majority of Armenian ethnic population lying within the territory of the Azerbaijan Soviet Socialist Republic. The parties' competing claims over that region resulted in hostilities to which Armenia refers as the First Nagorno-Karabakh War and Azerbaijan refers to as the First Karabakh War that ended with a ceasefire in May 1994. Further hostilities erupted in September 2020 in what Armenia calls the Second Nagorno-Karabakh War and Azerbaijan called the Second Karabakh War. On November 9, 2020, the President of the Republic of Azerbaijan, the Prime Minister of the Republic of Armenia, and the President of the Russian Federation signed a statement referred to by the parties as the Trilateral Statement. Under the terms of this statement, as of November 10, 2020, and I quote, a complete ceasefire and termination of all hostilities in the area of the Nagorno-Karabakh conflict was declared. End of quote. However, the situation between the parties remained unstable and hostilities again erupted in September 2022 and again in September 2023. I now turn to the judgment on the preliminary objections in the case concerning the application of the International Convention on the Elimination of All Forms of Racial Discrimination, Armenia versus Azerbaijan. In accordance with the usual practice, I shall not read out the introductory paragraphs of the judgment, which set out the main elements in the procedural history of the case. I shall also omit some paragraphs and summarize others. I shall therefore begin reading the judgment at paragraph 34. The full text of the judgment will, of course, be available at the close of the sitting. In its application, Armenia alleges that Azerbaijan has breached several provisions of CERD by virtue of a decades-long state policy of racial discrimination. Specifically, Armenia asserts that, and I quote,
As a result of this state-sponsored policy of Armenian hatred, Armenians have been subjected to systematic discrimination, mass killings, torture, and other abuse. End of quote. The court knows that Armenia seeks to found the court's jurisdiction on Article 36, paragraph 1 of the Statute of the Court in conjunction with Article 22 of CERT. Azerbaijan raises two preliminary objections to the jurisdiction of the court. First, it argues that the court lacks jurisdiction under Article 22 of CERT because the precondition of negotiation has not been satisfied. Second, Azerbaijan contends that some of Armenia's claims are not within the court's jurisdiction, rationi materiae, under Article 22 of CERT. The court starts by considering the first preliminary objection concerning whether the precondition of negotiation under Article 22 of CERT has been satisfied. As the court has observed in a previous case, in order to meet the precondition of negotiation in the compromissory clause of a treaty, the subject matter of the negotiations must relate to the subject matter of the dispute, which in turn must concern the substantive obligations contained in the treaty in question. Further, the negotiations are attempted or have commenced. The precondition of negotiations is satisfied only when negotiations have failed or when they have become futile or deadlocked. Whether negotiations have taken place or whether they have failed or become futile or deadlocked depends on the facts and circumstances of each particular case. The court notes that the parties began exchanging written correspondence related to the present disputes under CERT in November 2020. Armenia initiated correspondence with Azerbaijan by a letter dated November 11, 2020, in which Armenia alleged ongoing violations of multiple provisions of CERT. In its response, dated December 8, 2020, Azerbaijan, and I quote, rejected Armenia's allegations as set forth in its November 11 letter, end of quote. Azerbaijan also stated that it, and I quote, remained open to negotiating this matter, end of quote. Armenia reiterated its claims under CERT in a letter to Azerbaijan dated December 22 that CERT applies in situations of armed conflict and that the applicability of international humanitarian law to conduct in an armed conflict does not preclude the applicability of CERT. Ռխվկն կիրառելի է զինված հակամարտությունների իրավիճակներում եւ որ միջազգային մարտահրավերական իրավունքի կիրառելիությունը զինված հակամարտությունների ընթացքում տեղի ունեցող գործողությունների նկատմամբ չի բացառում ՌԽՎԿ-ի կիրառելիությունը, մասնավորապես երկու կողմերը ընդունում են, որ գործողությունը կարող է անհամատեղելի լինել միջազգային մարտահրավերական իրավունքին, որը միաժամանակ կարող է նաեւ առաջացնել պատասխանատվություն ՌԽՎԿ-ի ներքո, պայմանով որ այդ գործողությունները համապատասխանեն Կոնվենցիայի ներքո պահանջը հիմնավորելու համար սահմանված պահանջներին։ Դատարանը նկատում է, որ ռասայական խտրականության արգելքը միջազգային մարտահրավերական իրավունքի կարևորագույն մաս, որպես նույնպես միջազգային մարտահրավերական իրավունքի հիմնարար տարր է։ Դատարանը նախկինում ընդունել է, որ ենթադրյալ խտրական գործողությունները, որոնք տեղի են ունենում զինված հակամարտության համատեքստում, առերևույթ կարող են հակասել ՌԽՎԿ-ով նախատեսված իրավունքներին, անգամ եթե այդ ենթադրյալ գործողություններից որոշները կարող են նաև միջազգային իրավունքի այլ նորմերի ենթակա լինել, այդ թվում միջազգային մարտահրավերական իրավունքի նորմերով կարգավորվել։ Դատարանը վերհիշում է, որ մարդու իրավունքների կոնվենցիաներով նախատեսված պաշտպանությունը չի դադարում զինված հակամարտությունների ժամանակ։ Դատարանը նկատում է նաև, որ ՌԽՎԿ-ի նպատակն է եւ առարկան է վերացնել ռասայական խտրականությունը իր բոլոր ձևերով եւ դրսեւորումներով։
Կոնվենցիան չի պարունակում որևէ ընդհանուր սահմանափակում իր զինված հակամարտությունների դեպքում կիրառելիության մասով եւ չի նախատեսում այդ իրավիճակներում կոնվենցիայից շեղվելու, դերոգացվելու հնարավորություն։ Ռասայական խտրականության ամենածայրահեղ դրսևորումներից որոշները իրոք տեղի են ունենում զինված հակամարտությունների համատեքստում։ Ուստի դատարանը եզրակացնում է, որ ռասայական խտրականությունից ՌԽՎԿ-ով նախատեսված պաշտպանությունը շարունակում է գործել զինված հակամարտությունների ժամանակ։ Այդ իմաստով ՌԽՎԿ-ն եւ միջազգային մարդասիրական իրավունքը փոխ լրացնող են։ Դատարանը սակայն ընդգծում է, որ իրավազորությունը սույն գործով սահմանափակվում է ՌԽՎԿ-ի 22-րդ հոդվածով այդ կոնվենցիայի ներքո Հայաստանի ներկայացրած պահանջների նկատմամբ։ Ուստի դատարանը գտնում է, որ սպանության, խոշտանգման եւ անմարդկային վերաբերմունքի գործողությունները, կամայական ազատազրկումը եւ հարկադիր անհետացման գործողությունները, որոնք ենթադրաբար կատարվել են տուժողների ազգային էթնիկ ծագման հիմքով, կարող են համարվել ՌԽՎԿ-ով նախատեսված պարտավորությունների խախտումներ, այդ թվում զինված հակամարտության ժամանակ։ Սրա լույսի ներքո դատարանը պետք է համոզվի, թե արդյոք տվյալ գործողությունները, որոնց վերաբերյալ բողոքում է Հայաստանը, իզորու են ապացուցել խտրական վերաբերմունքը, որի հիմքում եղել է տուժողների հայկական ազգային էթնիկ ծագում ունենալը։ Դատարանը այնուհետև հաշվի առնում Ադրբեջանի առարկությունները Հայաստանյան պահանջների վերաբերյալ, թե Ադրբեջանը էթնիկայի նկատմամբ կատարել է սպանություն, խոշտանգման մարդկային վերաբերմունք, հիմք ընդունելով նրանց հայկական ազգային եւ կամ էթնիկ ծագումը, խախտելով երկրորդ հոդվածի առաջին մասը, ինչպես նաեւ 4-րդ հոդվածի A եւ 5-րդ հոդվածի B մասերը։ Դատարանը վերհիշում է, որ ի տարբերություն միջազգային մարդասիրական իրավունքի ՌԽՎԿ-ն չի տարբերակում զինված ուժերի անդամներին եւ քաղաքացիական անձանց։ Սրա լույսի ներքո դատարանը համարում է, որ Հայաստանի պահանջները, որոնք վերաբերում են խտրական վերաբերմունքին, որի հիմքում ազգային կամ էթնիկ ծագումն է զինված ուժերի անդամների եւ քաղաքացիական անձանց նկատմամբ, երկուսն էլ տեղավորվում են ՌԽՎԿ-ի շրջանակի մեջ։ Դատարանը այն կարծիքի է, որ Հայաստանի կողմից ներկայացվող գործողությունները, բողոքում ներկայացվող գործողությունները կարող են խտրականություն համարվել զինված ուժերի անդամների եւ քաղաքացիական անձանց նկատմամբ իրենց հայկական ազգային եւ էթնիկ ծագման հիման վրա, որոնց նպատակը կամ հետևանքը եղել է կոնվենցիայի 2-րդ հոդվածի առաջին մասով 4-րդ հոդվածի համաձայն եւ 5-րդ մասով նախատեսված իրավունքների նկատմամբ սահմանափակում առաջացնելը։ Դա ներառում է էթնիկ հայերի, այն էթնիկ հայերի նկատմամբ վերաբերմունքը, ովքեր բնակվում են Լեռնային Ղարաբաղում։ Դատարանը նկատում է, որ Ադրբեջանի ընդդումներ ընդունելու դեպքում դատարանի առարկայական իրավազորությունը կիրառելի չէր լինի, եթե ներկայացվեր պատճառված Հայաստանի կողմից ենթադրվող վնասի որևէ այլընտրանքային բացատրության պատճառ։ Իրավազորության փուլում, սակայն, դատարանը ընդհանրապես պետք է որոշի, թե արդյոք ենթադրյալ գործողությունները կարող են ճանաչվել ՌԽՎԿ-ի խախտումներ եւ ուստի տեղավորվում են կոնվենցիայի շրջանակի մեջ։ Դատարանը նկատում է, որ ռասայական խտրականությունը կարող է շատ համատեքստային երևույթ լինել եւ ռասայական խտրականություն ճանաչելու համար պետք է մանրամասնորեն գնահատել փաստերը եւ դրանց հետևանքները։ Դարձյալ Հայաստանի կողմից ներկայացված նյութը իր պահանջները հիմնավորելու համար բավարար է, հիմնավորելու համար, որ ենթադրյալ խտրական գործողությունները փաստացի հիմքում ունեցել են տուժողների ազգային կամ էթնիկ ծագումը, որոշվելու է գործի ըստեյության քննության փուլում եւ չի կարող որոշել վարույթի այս փուլում։ Ինչ վերաբերում է հանրացված հակահայկական շնորհանքի վերաբերյալ Հայաստանի պնդումներին, դատարանը նախկինում 2021 դեկտեմբեր 7-ի իր վճռում միջանկյալ միջոցներ կիրառելու վերաբերյալ նշել է, որ ռասայական խտրականություն տարածերմանող, ռասայական խտրականություն առաջացնող եւ տարածող ռետորաբանությունը կարող է առաջացնել համատարած ռասայական լարվածության մթնոլորտ, հատկապես երբ դա կիրառվում է բարձրաստիճան պետության բարձրաստիճան պաշտոնյաների կողմից, մեջբերման ավարտ, եւ ավելացնում է պաշտպանվող խմբի անդամներին մանրական վնասվածք պատճառելու ռիսկը։ Դատարանը
նկատում է, որ Ադրբեջանը չի առարկել դատարանի իրավազորությանը Հայաստանի այն պահանջների մասով, որոնք վերաբերել են ռասայական խտրականություն, ռասայական մոտիվացիա ունեցող խտրականության կամ ատելության խոսքի դրսևորումներին հայերի նկատմամբ։ Դատարանը համարում է, որ ենթադրյալ համատարած ռասայական խտրական խոսքի համատարած մթնոլորտը էական է Հայաստանի պահանջները գնահատելու տեսանկյունից, քանի որ բողոքի առարկայի մեջ ներկայացված որոշ գործողություններ կարող են խախտել ՌԽՎԿ-ով նախատեսված որոշ պարտավորություններ, այնքան որքանով ընդհանրացված հակահայկական վերաբերմունքը ապացուցվի, դա կարող է հիմնավորել, որ կոնկրետ գործողությունների հիմքում եղել են առաջին հոդվածի առաջին մասով արգելված խտրականության հիմքերը։ Դատարան այս հարցին պետք չէ, որ անդրադառնա վարույթի այս փուլում։ Դատարանը եզրակացնում է, որ ենթադրյալ ռասայական մոտիվացիա ունեցող սպանության խորհրդանման անմարդկային վերաբերմունքի մասին Հայաստանի պնդումները ուստի տեղավորվում են Կոնվենցիայի 2-րդ հոդվածի առաջին մասի, 4-րդ հոդվածի առաջին մասի, 5-րդ հոդվածի B մասի առարկայական իրավազորության ներքո։ Դատարանը անցնում է կամայական կալանավորման եւ հարկադրական անհետացման մասին նախնական առարկություններին, հաշվի առնելով սպանության խորհրդանման եւ անմարդկային վերաբերմունքի վերաբերյալ ներկայացված փաստարկները, դատարանը գտնում է, որ Հայաստանի բողոքում ներկայացված գործողությունները, որոնք վերաբերել են կամայական ազատազրկմանը, կալանավորմանը եւ հարկադրական անհետացմանը, հայ ազգի քաղաքացիական անձանց նկատմամբ կարող են առաջացնել խտրական վերաբերմունք, որը հիմնված է հայկական ազգային կամ էթնիկ ծագման վրա, որի նպատակը կամ հետևանքը այդ անձանց պաշտպանված իրավունքների նկատմամբ միջամտություն առաջացնելն է։ Մասնավորապես այն էթնիկ հայերի նկատմամբ վերաբերմունքը, ովքեր բնակվում են Լեռնային Ղարաբաղում։ Ըստ այդմ, դատարանը եզրակացնում է, որ Հայաստանի պահանջները ռասայական մոտիվացիա ունեցող կամայական կալանավորման եւ էթնիկ հայերի խտրական հարկադրական անհետացման վերաբերյալ Հայաստանի պնդումները տեղավորվում են ՌԽՎԿ-ի 2-րդ հոդվածի առաջին մասի, 4-րդի առաջին եւ 5-րդ B մասերի ներքո։ Ուստի դատարանը եզրակացնում է, որ Հայաստանի կողմից ներկայացված պահանջները 2-րդ մասում, 6-րդ գլխում, 3-րդ, 4-րդ մասերում Հայաստանի միջնորդության տեղավորվում են ՌԽՎԿ-ի շրջանակի մեջ։ Ըստ այդմ, դատարանը եզրակացնում է, որ Ադրբեջանի ներկայացրած երկրորդ նախնական առարկությունը դատարանի իրավազորության վերաբերյալ ենթակա է մերժման։ Այժմ կընթերցեմ վճռի գործառնական մասը։ Ուստի դատարանը 16-1 ձայների հարաբերակցությամբ մերժում է Ադրբեջանի Հանրապետության ներկայացրած նախնական առարկությունները նախագահ Սալամ, փոխնախագահ Սեբրտին, Տերպենտիդի, դատավորներ Տոմկա, Աբրահամ, Յուսուֆ, Շվեյ, Բանդարի, Յասավա, Նոլտե, Ջալժոր, Բրանդ, Կոմես Ռոբեդո, Կլիվլեն, Օրեսկո, Լատի, դատավոր ժամանակավոր Դոդի, դեմ դատավոր, ժամանակավոր դատավոր Կորոմա։ Երկրորդ 15-2 ձայների հարաբերակցությամբ մերժում է Ադրբեջանի ներկայացրած երկրորդ նախնական առարկությունը։ Կողմ դատավորներ նախագահ Սալամ, փոխնախագահ Սերպետինդի, դատավորներ Տոմկա, Էբրահամ, Շուեյ, Բանդարի, Յասավա, Նոլտի, Ջաջվորդ, Բրանդ, Կոմես Ռոբեդո, Կլիվլենդ, Օրեսկո, Լատի, ժամանակավոր դատավոր Դոդի, դեմ դատավոր Յուսուֆ, ժամանակավոր դատավոր Կորոմա։ Երրորդ 15-2 ձայների հարաբերակցությամբ որոշում, որ 22-րդ հոդվածով նախատեսված ՌԽՎԿ-ի 22-րդ հոդվածով նախատեսված իրավազորություն ունի դատարանը քննելու Հայաստանի Հանրապետության կողմից Ադրբեջանի դեմ 2021 սեպտեմբերի 11-ին ներկայացված գանգատը, կողմ նախագահներ Սալամ, փոխնախագահ Սեբրտինդի, դատավորներ Տոմկա, Աբրահամ, Շուեյ, Բանդարի, Յասավա, Նոլտե, Ջաջվորդ, Բրանդ, Կոմես Ռոբեդո, Կլիվլենդ, Օրեսկո, Լատի, ժամանակավոր դատավոր Դոդի, դեմ դատավոր Յուսուֆ, ժամանակավոր դատավոր Կորոմա։
I now call upon the registrar Այժմ քարտուղարությանը կոչ եմ անում ընթերցել վճռի գործանակամասը ֆրանսերեն։ La Cour, 1, par 16 voix contre 1, rejette la première exception préliminaire soulevée par la République d'Azerbaïdjan. Pour M. Salam Président, Mme Seboutin Dey Vice-Présidente, M. Tomka Abraham Youssouf, Mme Choué, M. Bandari Iwasawa Nolt, Mme Charlesworth, M. Bran Gomez Robledo, Mme Cleveland, M. Orescu Tladi, juge, M. Daudet, juge ad hoc, contre M. Koroma, juge ad hoc. 2. Par 15 voix contre 2, rejette la seconde exception préliminaire soulevée par la République d'Azerbaïdjan. Pour M. Salam Président, Mme Seboutin Dey Vice-Présidente, M. Tomka Abraham, Mme Choué, M. Bandari Iwasawa Nolte, Mme Charlesworth, M. Bran Gomez Robledo, Mme Cleveland, M. Orescu Tladi, juge, M. Daudet, juge ad hoc, contre M. Youssouf, juge, M. Koroma, juge ad hoc. 3. Par 15 voix contre 2, dit qu'elle a compétence sur la base de l'article 22 de la Convention internationale sur l'élimination de toutes les formes de discrimination raciale pour connaître de la requête déposée par la République d'Arménie le 16 septembre 2021. Pour M. Salam Président, Mme Seboutin Dey Vice-Présidente, M. Tomka Abraham, Mme Choué, M. Bandari Iwasawa Nolte, Mme Charlesworth, M. Bran Gomez Robledo, Mme Cleveland, M. Orescu Tladi, juge, M. Daudet, juge ad hoc, contre M. Youssouf, juge, M. Koroma, juge ad hoc. Judge Yusuf appends a dissenting opinion. Դատավոր Յուսուֆը տարբերվող կարծիք ունի։ Դատարանի վճռից դատավոր Իվասավան գծում է առանձին կարծիք դատարանի վճռին, ժամանակավոր դատավոր Կորոման գծում է տարբերվող կարծիք դատարանի վճռին։ Վճռի տեքստը այսօրվանից հասանելի կլինի արձանագրային տեքստով, շուտով կտեղադրվի դատարանի կայքեջում, տպագիր տեքստը հասանելի կդառնա մոտ ապագայում։ Այսքանով ավարտվում է դատական նիստը ռազմական խտրականության բոլոր ձևերի վերացման մասին միջազգային կոնվենցիայի կիրառության մասին Հայաստան ընդդեմ Ադրբեջանի գործով։ Կարճ միջումից հետո, 10 րոպե միջումից հետո նոր դատական նիստ կսկսվի, որի ընթացքում կընթերցվի Ադրբեջան ընդդեմ Հայաստանի գործով Հայաստանի կողմից ներկայացված նախնական առարկությունների վերաբերյալ դատարանի վճիռը կապված ռազմական խտրականության բոլոր ձևերի վերացման մասին միջազգային կոնվենցիայի կիրառության հետ։ Նիստը հայտարարում եմ փակված։